պատրաստվել ենք 6-7 ամսում ու բավականին լավ է։ Չի պատկերացնում, որ այս տարիքում սենց շատ բարձրագիր կարանք նվագենք։ Պետք է ավելի շատ սենց համերգներ տանք, որ գան հավաքեն լսեն ու սկսեն դասական երաժշտության հետ ավելի շատ կապ ունենալ։ Որպես պատանեկան օրկեստր նվագախումբ առաջին անգամ է, որ այս ֆորմատով ելույթ ենք ունենալու։ Ամիսներ շարունակ մայստրոների հետ միասին պատրաստվել ենք, փորձել ենք արել։ Տանջալի օրեր ենք ունեցել պատմունքների շուրջ, եղել է, որ շատ ուշ ենք տուն հասել, բայց դա ամեն ինչ արդյունք է տվել, այսօր շատ լավ համերգ է սպասվում։ Ցանկանում եմ մեր նվագախմբին, որ լավ նվագենք։ Հուզված ենք մի քիչ, ճիշտ ասած, բայց դե մեզ հաջողություն ենք մաղթում բոլորով, որ լավ նվագենք եւ լավ ելույթ ունենանք այսօր։ Անթադ համերգների մեջ է քաղաքը, անթադ երուզերը շատ մեծ է, շատ հաճելի է հետևել։ Եթե դասական ենք անում ֆեստիվալ, արդեն ճաշակը բարձրացնում ենք դրանով։ Я очень давно не был в Армении, и очень приятно вновь очутиться в вашей чудной, гостеприимной республике. Я последний раз был, если не ошибаюсь, в 86 году, дирижировал здесь с филармоническим оркестром вашим. У меня тогда было очень много друзей в оркестре. Я очень надеюсь, что они придут на концерт, и мы увидимся. Так что вот эмоции самые положительные. Десятки музыкантов работают в Петербурге, ребята, приехавшие из Армении. Я могу перечислять бесконечно фамилии и моих больших учителей, и моих коллег, и моих старших товарищей по оркестру, и людей, которые со мной играли. Эмоции переполняют, потому что от них шла энергетика, рожденная этой страной, этими горами, этой землей. Чрезвычайно, оркестр очень воодушевлен, и я уверен, что у нас сегодня много что получится. Вообще, это замечательная идея, плюс я всегда с большим трепетом отношусь к выступлениям на открытом воздухе. Мне это очень интересно, ну и опыта у меня при этом было такого довольно немного. Вот, поэтому мне очень интересно, как все сейчас пройдет. И фестиваль, конечно, замечательный. Հաճախ պատահում է, որ հնարավորություն չի լինում մասնակցել գնալ օպերային թատրոն։ Այստեղ ինձ թվում է հնարավորությունը ավելի մեծ է, և
բարձր մակարդակով է կազմակերպում, այնպես որ հաճելի է եւ ուրախ եմ որ մասնակցում եմ։ Նախորդիվ մասնակցել ենք բալետային ֆեստին եւ մեծ տպավորություններ կան, ինչպես վրացական բալետի ելույթից, այնպես էլ ռուսական, որպես երաժշտամոլ, երաժշտասեր կնշեի, որ այսպիսի նախաձեռնությունները յուրաքանչյուր երաժշտասերի համար շատ ցանկալի են եւ սպասված։ This festival is very important in this country. So that's why we came here from St. Petersburg. But originally we are from Taiwan. Այս միջոցառումների շարքը շատ կարևոր է, շատ։ Շատ կրթական մեծ դեր ունի եւ ավանդ է ունենալու մեր երեխաների կրթության շափազանց կարևոր գործում։ Հայերս միշտ ունեցել են լավ ճաշակ եւ սա մեկ անգամ եւս ապացուցում է, երբ դասական երաժշտության սիրահարները գալիս են ոչ միայն դահլիճ, այլ գալիս են նման փառատոններին մասնակից են դառնում, եւ շատ ուրախ եմ, որ առիթը եղավ եւ քաղաքապետարանի աջակցությամբ ունենք այս փառատոնը։